Ժողովուրդս հելլոուներ, այո, ձեր դա ով, ձեր դա դարկսակապերը, մենք ինչ ենք անում, մենք գազա... Բարի? Որը չի բավացում... Կարջ, մի վարկյանով, կարջ, մեր բրատանչկի հետը սերնգ է, նու, ես չի պլանավորում, որ իմ բանով, պտի դարկ վեմելիով նկարեմ, բայց ժողովուրդս ես չգիտեմ ոնց, բայց արդեն ունեմ... Ես դու տղավարի, դու սենց դյատը պիտը, արը նա ինչ աստխաբաշխական պոսպորեցի ու խաղեսքըց մի ժողուրդս, դարկսակապերը ունի ամենա գազան կիրկան, այո, մալադյած, ես շատ եմ սիմին բաժանորդներին, իլ արոտ իչ զորով չորով, կսոնը ծինամի ձյա� Կայֆուլի ժողովուրդս, կնտե ոչնեք ներքև ժողովուրդս լայքոսիքը դնեիք բաժանորդը գրվեիք ալիքին, որ բաշտայք հետակա գազան վիդոսիքները ժողովուրդս, այո, մի դեպ ես շատ պարբերապան նկարումամ, գոյատեմ Forza Horizon 5, ուշտո անպայման ժողորդը ձեզ հետաքրքրիվ խաստատ լիքը հավես խաղարկը գտնեք, անպայման ներքևի չեք ու բաժանորդագրվեք շուտ, բես սամ շուտ հասնենք ժողորդը 22,000 բաժանորդի, համարյա բան չի մնացել, օքեի, ես պրոստը գրծնում Նիմա գիտեք ինչ եմ ուզում եմ, վսյո, երկու ստակը լրացավ, այո, տատինա, գնացինք, մորաց լաշորը հակնի, այս, օքեի, հիմա ժողորդս, գիտեք ինչ ենք անում, օքեի, գնում ենք ժողորդս, հիմա այստեղ, վուլ է սրանցից սենց Չոգում ես ժողովուրդս, էդի կայֆուլիա, էդի պրոստը պուշիշկայա, կսոնը ձինամ հիտարում, չէ մա չեմ հավատում, ո, մեր բրատանշկիս խաղից կցեց, ինքը գրեց, մինուս կոմպ բան, ու, լողոշկիս բան էր, ձինամ հիտը որ դրեցի, միլիոն հատ ժողովուրդս գմպաց, նու տենց էլ աստացվոն, բայց ինչ, ոկեի, բայց ժողորդս հաստատ մենք կարող ենք, որտև բաժանորդը, այո, իրա ձինամիտները տվեց ինձի, որը պրոտ միջում մեջ մավատ, որտև ընես չերը վիդյոյից առաջ ասենք, զաչար լինենք, գիտեք խի, նայք, որով հետև մենք երեկ հոքով ենք ու մնացած թմերը ծերիս ձեր սախ կրաված ունեն, դրա մար առաջարկրում ժողորդս լավ հիմա օպիտ հավակենք ու սիրուն զաչար լնենք, նու մի ստումա բազայմը զաչար կլնենք, նու լագիչն է ստումա, այդ ամեն ինչը, այո, ուրու ձյո, ո, ձյաց, մեր կրավատը ջարդին, էտի լավ չի, էտի ռիլիչ դզնիակա ժողովուրդս, դակս կանի օքի է լավ, թե մաչի ժողորդս, կարանք Ա, չիտեր, դզեց, դյաց, չիտեր, օքի բրած, շնորավոր դուժը բլոք եղաց ես, անսանք այդ որ թաղին, կրակազիլ են։ Ինչ ուրծս մենք շարնակում ենք ոնց որ ասմա մեջ խաղը, այո, այսպես ասաց, այն չի ձերին կաղ եք դուք ոնց որ ասմա իշնեք լներքև ու կոմենտներով վտարը գրեք այս կնայ վջկու, նու այդ տենց ասմ են էլի յանի, բայ բայ բրատուխա դու չի ձեր ես բայ, այո Դա, պրոստը ոնչ չեմ սիրում, որ ասենք մարդիկ չի ձեր են լնում, ոնյակ կյանքիս մեջ ես չի ձեր չեղ է, նու, մարդկա, նու, կարա, հանգիստ կարա, իսա կայվ տենց, պտա, չի ձերվան, սենց, հո, հո, յա, չի ձերվան, բայց չէ, վայպ չէ ժողովուրդ ես, նոքեի, նու, այդ իշի հետա կրքրեմ, խոյցոք, ո, ես եմ տենց մենակ մտացում, դուք էլ եք տենց մտացում, թե չէ, ապեմա գրեք կոմենտներում, ինձ օրինակ հետաքրքիր է այդ ամին չեմ կարդալը, օքեի, տաք ժողորդս, սկելը գնանք հիմա արագի մեջ, այո, բեսամ կայֆոտ մեր ձինամետները կցեցին 45 հատիկ համարը, նու քարերը, քարերը հեքատ, ոնց որ կակ բի հան, ոնց որ վարի տվեցինք այո, հետքան ստացանք ու իմը ժողովուրդս, մենք ոնց որ սկսում ենք ավիրելը, ու կստացի կրիստալիքսում ամնով լինի է եղ է ժողովուրդս, ոչ թե խաղը ավելացել, այ մենյուն ավելի դզել պչել, նու ասենք ինչի չեմ, մյա�
Կարա հայտնվի ձեր էկրաններին, այո, այո, ինչի չէ, ինչի չէ, նայս, հոքի, 52 ժողորդս ունեմ, 52 հատ իզում ռուտը վերցնում եմ ու արեգի մեջ, էտմ եմ, աղպեր ճան, դակ տավա 54 հատիկ, կստացի ժողորդ սանպայման չեք ներքև հենց հիմա, այո, լայքոս կդրեք, կոմպայման գրեք, կոմենտրում գիտեք ինչ, ձեզ դուրա գալի թազա վիդյոների նկարների ձևերը, եթե նկատեցիք ժողորդ համար է սաղ վիդյոների նկարների վրա արդեն, իմ դեմքով եմ անում, տենց ես ու ավելի հետաքրքիր է ու ավելի իմ դուրը գալիս աչքիդեմ. Անպայման գրեք որ ձևներ ձեզ դուր գալիս, որ իմանամ, այո, вот так-то вот. Такс, все, ես կերքան կարանք, նետենք այստեղ, այո, նետենք, հայերեն ենք խոսում այսօրվա, ինձ գիտեք. Nice. Okay, գտնվում ենք ջանի 73-րդ բարձրությունում, սա համարը ներքև ներս են, դու կարող դեմներս մի օքի լինի, այնպես բայց դե մեկը ներքև ոտ ավելի շատ. Okay, հիմա քելեք ժողովրդս, գիտեք ինչ անենք, նայ։ Անցած խաղին ես օրինակ ուզում էի լավ զաչառել նեի նոր տուդի սյուդի տրալիվալիներ անեի։ Դուք շտո կարանք ժողովրդս հիմա այնպես ա կակ բի հավաքեն գոնե ֆուլ ալմաս կանենք այնտեղ գազանթերով բանով, հետո արդեն զաչար։ Կարանք մտած, օ, կստացի զաչար։ Կարամ թուրսը զաչարանեմ։ Իսկ այն ալմազնի, որ վեկանեմ, ես դաժե ավելի լավա կարամ սարքեմ, որովհետեւ իզումրուդը միլիոն հատ պետք, так что, չգիտեմ, հեսա մի քիչ փորենք ժողովուրդը ստեղերենք, տեսնենք ոնց է ստացվում։ Եղբիր ջան, հետո, հետո արդեն հետանք վարի տանք, այո։ Okay. Եաքս, դավայց գնացինք ժողովուրդ, ես անպայման, ну, ոչ թե անպայման, ուզում եմ ուրիշ բան ասեի, ուրիշ բան ստացվավ։ Ես արդեն շատ շուտ սկսել եմ ստրիմները անել, այո, սող սիրուն տուդի սյուդիներ, հեսա սենյակսել վաբշե լուսային кайֆը դបាន եմ սարքում, ոչ վաբշե кайֆը տալնի, դե դուք գիտեք, իմ համար ամենակարևոր բանը դի որակն է, ես գժվում եմ որակի համար, գիտեք։ Այո, դրաման իմ վիդիո տուդի սյուդիներ պտի ամենան վշի որակով էլնի էլ, իտի իմ մոտ դրել եմ տենց պտի իլնի, նայս, չմ կարա արնեմ, չէ դու զեց պետյամ, տոքս, կելը գանք ես կոմ ժողովուրծես, ես ինչա, զինամիտա կախը, ահա, բայց քեզ որ դուս, հետքան զինամիտ խիչ պահե, տա, ստացի ժողովուրծ, կարմինի կրավատ ջարցի մի օքու վարի տվեցին, մի օքի մնացել եմ, տոքս, քելը կեսրանք ջարդենք, ես հիմեզի գիրեք, պետք է, այո, տոքս, քելը կայստեղից այսենց այդ մենք ժողովուրծ ու ինչքան ունենք 64-1, ինձ թվում է զաչառնի ստոլիկ ժողովուրծ առնենք, խաց երկու հատովա չէ, առնել է դի, 28 հատիկը, Так, скелек лав, бронянг дезенк пченк շատ եք ուզում. Так, скелек стейтсենս անենք ժողովուրդս, խոպա խոպա խոպա, так, стейтсենս կանենք ժողովուրդս ու այստեղից այսենց, ըհե, եկ, ոտ եկ դեպոտ. Так, դեքելը կելեք այդանք ժողովուրդս տեղիցս գեղեցիկավարի ու շատերինս գրում էին, բա երբ ես ոնց որ ասում է top 5 ինչ-որ մի բան անելու, նու տամ ռեսուրս պակ դուդի սյուդիներ, ես երկու ժողովուրդս բան կանեմ, սաուբսկրիբում երևի կնշեմ top 5 ինչ եք ուզում ու հենց դառնանք 22000 բաժանորդ, այդ վիդեոսիկը դուրս կգա, так что ոմպի ժողովուրդ սարագի չեք ներքև լայք դրեք, բաժանորդագրվեք, որ բաշտակ հետագա պրոստ պուշկա վիդեոսիկները ու top 5-ը այտենց գազան բանը, ասում եմ կրավաթելի ջարդեցին, ես ոնց հասկացես բեդրոքում ստանդարտ է ուժը սաղ կրավատների տեղը, դրա համար շատ հանգիստ մեր կրավատը ջարդում են, այո, նո մենակ մերը չէ, էլի ուզում եմ ասեմ, բայց մերն էլ ոնց հասկացա արդեն մեջը, որը լավ չի, տաքս ներքևից են եկե, որ դուց են եկե, ինկոմներից են, հա, եկե, տաքս, ընդե ինչ գույնը կանաչներն ենք դուդի սյուդիներ ենք, բարզա լավ, կրավատը ծխել վերջացրել են այսպես ասած, կոմեշնա, ձյաձը պետյան չէ, բացը թռել են, այս, okay, կելեք էսի սենց անենք ժողովուրդս, իզումրուդը դնենք բան, դեք, հելեք գիտեք ինչ անենք, մենք է տանք, հա, աշկի ստեղով ա գնաց է, հա, պետյակը, պետյակը աշկի ստեղով ա ժողովուրդս գնաց է, այ դու կրակածիլ, ինչի համար, ասենք բրատ, ըհը, կապուտին, կապուտին, մի ռոպե, կապուտին, կապուտը որ կոմից է եկել, իստում ենք ներքևից է եկել, նու լագիչնի օտ է, էլի, տենց եթե շատ մտածենք, ժողովուրդս որ կապուտը ներքևից է եկել, հաստատ, բայց որ կոմից այդ է չջոգեցինք, որը նեխալաշո, ես լիչտո, տաքս, քելեք սենց բարձրանանք, հիմա պրոստ լիքը ռեսուրս ենք հավակում, որ զաչարել ենք ժողովուրդս, պրոստը մի անգամից լիքի իզումրուդա մեզ պետք, ինչի համար, կանեշն է, որ գրքեր ներառնենք ու հավայի առաջի լևել չլնենք ունեն, դը, ասենք նա գրուտնիք, նա բան, իրեք շիպի
Вообще, ճոգի քինչ մոշնի կլնելի։ Так, մտածում եմ գիտեք ինչ անենք, վեկալենք այդ սախ վերևս աչառենք։ Ապուշմիտ կբայց եկել դեսար։ Օկեյ, կամ եկ անենք կռավաթ առնենք, բայց դե կռավաթ չեմ ուզում, ժողովուրդս, դա տենց գիտե ունեմ, որ կռավաթը մեջը դինամիտն է այդտեղ, բայց տասած դինամիտ խաղի սկզբից արդեն սովոր եմ ես այդ ամեն ինչին, հա։ Այո, տաքս Քելք ժողովուրդս եւ միստակել մեզիլ իզում ռուդիկի մը արագի մեջ էս հավաքում ենք ու էթան կարոչի վերևը չկա ոչ մեկ ճոգիր դա հավեսա վաճի ժողովուրդս էտ ամեն ինչը վաբշե վատ չի բայց հետո չգիտեմ ինչ կարելի անել ոնց կարելի անել Սա, համարյա միստակը հավաքեցինք, այ հիմա կարանք իջնենք ժողովրդս ներքև, իսկ մեր թիմից բաբշե ով ա մերը։ Որ ոչ մի կարը տատինա ձաձը պեծա։ Դզեսնեք ժողովրդս, դի մոշնիշիա կարմիները լիկվիդացվեցին, վերջում կոսմիչսկի պիլ անին ընդեղ վարիա տալի սաղին, կարևորը որ մերոնք են հախտում ժողովրդս, մեզ չեն հախտում, դա էդի кайֆուլիա։ Այո։ Դոքս, դավայ պեծա, դավայ փաբստրե։ Ուրիշ քան են գտնում էսենց, դուք էլ եք ժողովրդս քան շատ գտնում, դին բախտա վերում պրոստը միլիոններով գտնում եմ։ Դոքս, դավայ, խոպա։ Ինյաքս իշնում ենք ժողովուրդս, իշնում ենք, բան չմնաց, հեսա հասանք տեղ համարյա, դիակս հեսա իշնում ենք ժողովուրդս ներքև ու արդեն վերցնենք, դիակս խացյան ես որ կոմից եք է, ինք չես կոմ, արա կա շատ իչը, 70 եսին որ պտի չածլնեի, արա 50 քանիս եմ իչը, շատ եմ իչը ժողովուրդս, արա հեսա բազան կործնել ենք, սա խայտարը կլնեն, գիտես, ես զգում եմ այդ ամենը, դիակս, ինքելեք սենց այդ հանք, ստեց վերև, սենց Այսենց կարանք վերև է թանք աղպես ճան։ Այ, լալալայ։ Կարոչը։ Սյո, հա, հասանք ժողովրդս մեր բազա, հեսա հասանք արդեն բան չմնաց։ Բազան հասնում ենք ու մի անգամ ծենիշ տիպի զաչառ են կլնում, չեք պատկերացնի։ Այո, դա շատ բուշկա է ալնելու մե այլ տիպի։ Դաքս, քելեք ելենք վերև ժողովրդս մեր թիմից երկու հոգի մնաց, նո կրավատները շատ են ցխում ուրիշների ու դրա շնորհիվ ոնց որ այնտես լավ չի մեր վիճակը։ Այո։ Տաքս, քելեք ժողովրդս, համարը ինչքան կարանք վերցնում ենք, էսի կդնենք մենք այստեղ ու գրքերը կշարենք ստեղ։ Տաքս, կարոչ 1-2։ Արա ոնց են սարքում գրքերը։ Ահա, սենց, չէ՞, հա։ Ստեղ կարանք սենց դնենք ժողովուրդս 1-2-3 ու կարանք ստեղ կստացի դնենք ջջջջջ ու ասենք ինչի՞ չէ, what dude։ Տաքս, всё, հիմա արագի մեջ ժողովուրդս զաչառ այթում շիպի 3 եւ Զաշիտա 2 տատինա բրատ, դեաքս, քելե կարագի մեջ Զաշիտա 3, կարա այսի չեմ անում, Զաշիտա 3 ժողովուրդս, դեաքս գլխակը կդնենք Զաշիտա 2 գլխակը, կոշիկները կդնենք, որ իսի ամենը մոշնի վիդյոնը, քանիս է պակասում, 19, որը մի հատ է պակասում, սպասի, են Arts Games-ը իզուր չէր էլի, որ մեր հետ բերում էի վիդյոյի նկարում, հենի լայվ խակերա Life hacker. Так, спаси. Ora Arsikar, I love you. Ճիշտ է, մի level քիչ, բայց դե բոմբաստիկ է ժողովուրդս, օրը տատինա, վсё, էսի ժողովուրդը սաղ վարի ենք տալի, կստացի, այո, տաքսի մայսի ջարդեմ, ու ես սրանք է կարանք ջարդենք ժողովուրդս, որ հանկարծ ոչ մեկ զաչարիք տուդի սյուդի չլնի, սյո, այմա կելեք մտածենք ժողովուրդս, թե ինչ ենք հիմա շինում մենք այստեղ, տաքս կելեք ստեղեց սենց անենք, Սրանք սենց անենք, օքեյ, ու այս աչառնի բանը մեզ այդքանը պետ չի, և այլան, տաքս, կելեք ժողովրդս այսի սենց անենք, և հինգատիկ կարանք ստեղ վարի դանք, սյո, այ հիմա բրատ, այ հիմա կարանք էթանք ժողովրդս ավիրելու, դուք պրոստի իմ ուժեղությունը սարքեք, ուժեղ մի այլ տիպի, եք պատկերացնի։ Так, դրամը ժուրտը, всё։ Արիստե բրատանչիկ, ինչքան ուզես, խնդրեմ։ Խնդրեմ բրատուխա, ինչքան ուզու։ Օրը շատ են հիստերիկ են նորա դառը։ Ցախ հիստերիկ են դառը, բրա, դե ախպերական, էլի գոնե մեկին սպան դանեմ։ Միակ սպանեցի շատ ուժեղ ձևերով, բայց դե մեկը ժողովուրդս ես կրվեցի։ Այո։ Լավ չի։ Օքեյ, լավ, ձեր սիրելի ժողովուրդս Darc-սակ ապերը մենք ցավոք կրվեցինք, բայց դա սենց էլ հավես ստացվում է, կանտիպենք ձեր շուտով ժողովուրդս հաջորդ սերիաներին, խնդրեի, որ դուք ամբողջ մենք դնիք լայքուցիկը, բաժանորդագրվեիք ալիքին, մեզ այսքան է մնում, որ իդեալական խաղացող դառնանք, պրոստը չգիտեմ, կողքս մարդ չկար, երևի դրանից էր, դո, կանտիպենք ձեր շուտով հաջորդ սերիաներին